Բարեձեզ, իրավունք TV տաղավարում հրընկալել ենք Պահեստազորի գնդապետ, ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանի ինքնակազմում պարոն Նահապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, այս օրերին մեր տարածաշրջանը երում է, հա, կարելի ասել, պայթունավտանգ իրավիճակ է, զորավարություններ են, սակայն մենք այս իրավիճակում կարծես դիտորդի դերում ենք, հա, եւ եթե մյուսները զորավարություն են անում, մենք խոսում ենք դրա մասին։ Ինչ է կատարվում եւ ինչ դերակատարություն կարող ենք մենք ունենալ, որը չունենք։ Մենք հասելովում նկատի ունենք։ Հայաստանը առնվազն։ Հայաստանը ներկայացնում են դրսում, ներսում իշխանությունները։ Իշխանությունների մասն է, չէ՞, խոսքը։ Հայաստանպես տարբեր երկրների ուժային կենտրոնների շահերի բախումը, ցավոք սրտի, հիմա Հայաստանի եւ Հայաստանի հարակից տարածքների վրա է։ Ակնհայտ է, որ Թուրք Ադրբեջանը կան դաշինքը կամ տանդեմը այս պահին ուղղակիորեն փակել է Իրանից դեպի Ռուսաստան սերծով Եվրոպա ցամաքային ամենակարևոր իր համար ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհը։ Իրականում հարևանությունը չի որոշվում տարածքի չափով, որոշվում է, թե երկու պետությունների մեջ ինչ կոմունիկացիաների ճանապարհներ կան, այսինքն կենթանի կապը, կենթանի կապը անցնում է Սյունիքով։ Այսօր այդ ճանապարհը փակ է։ Ադրբեջանցիները ցանկացած պահին, ցանկացած պատրվակով կարող են ուղղակի արգելել ցանկացած վերնափոխադրում Իրանից Հայաստան, Հայաստանից Վրաստան, հետո կարող Սևծով գնա, հետո կարող Ռուսաստան գնա, Սևծով Եվրոպա գնա, փակել են։ Իրանի համար դա լրջագույն մարտահրավեր է, որ նետել են Թուրքիան, Ադրբեջանը։ Այս Թուրքիան, Ադրբեջանը իրենք երևացող պետություններն են, կան նաև այլ պետություններ, որոնք իրենց շահերը սպասարկում են օգտագործելու Ադրբեջանի, Թուրքիայի կեցվածքը Իրանի հանդեպ, առաջնահերթին խոսքը Իսրայելի մասն է։ Եվ այո, տարբեր տվյալներով 5-6 դիվիզիա հետևակային, հրաձգային, մոտորաձգային, հատուկ նշանակության օդադեսանտային այս դիվիզիաները այսօր գտնվում են Ադրբեջանի հետ սահմանակից տարածքում։ Երկրորդ մեծ զորավարությունը Իրանը սկսեց ոչ միայն Ադրբեջանի, այլև Ադրբեջանի Նախիջևանի ուղղությամբ և Թուրքիայի։ Հոկտեմբերի 21-ին Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսն է, իսկ այդ կորպուս ինքը մի բանակ է իր բոլոր ստորաբաժաններով։ Իրանի դեպ այդ առումով եզակի պետությունը ունի 2 բանակ այդ կորպուսի անվան ներքո և թվաքանակով սպառազինությամբ կառուցվածքով ինքը բանակ է։ Այս պահին այդ 2-ն են, ի դեպ, պահապաների կորպուսի ստորաբաժանները և բանակի, այն ինչ ծորավարսներ, որ անում են։ 21-ին անելու են կորպուսի զորավարությունները, հոպ զորավարությունները, որ անցկացվում է կորպուսի ստորաբաժանները։ Հաջորդը նոյեմբերի 2-3 ևս զորավարություններ։ Այս զորավարությունները ոչ միայն մարտունակությունն է ստուգում, ուժի ոչ միայն ցուցադրությունն, այլև անձնակազմ տեխնիկան, որ եկել են, ես սկզբունքորեն չեմ բացառում, որ իրենք մնալու են այդ, այսինքն 50-60 հազար թվաքարակով բանակ է այսօր Ադրբեջանի սահմանում։ Լայնամասշտաբ բախում հնարավոր է լինեին։ Ասեմ այսպես, եթե նայենք, Ադրբեջանի պետք է բախումը, սկզբունքորեն ոչ։ Մարդկային ռեսուրսներով, զինվածությամբ, ծանր զրահատեխնիկայով, օդուժով Ադրբեջանը զիջում է։ Ասենք մարդուժով, որ քեզ գիտեմ, մոտ 5-6 անգամ զիջում է Իրանին, Իրանի պոտենցիալը, Իրանի տարածքը։ Հաշվի առեք, որ նաև Ադրբեջանում ապրում են իրանական բարձրավանդակի ժողովուրդ թալիշները, մոտ 2 միլիոն, որոնք իշխանությունների կողմից սկզբունքորեն ճնշվում են, այսինքն նաև հնարավոր է նաև Ադրբեջանը ներսից պայթելու վտանգ կա, որ դեռ Իրանը կարող է օպերացիան անել։ Եվ այդ առումով ես կարծում եմ Ադրբեջանի սա պետք չէ։
Բայց կարծում եմ կա մեկ պետություն, որ ամենաշահագրգինն է, որ ցես տարածը շրջանում լինի Բախում կոնկրետ Ադրբեջանի եւ Իրանի միջեւ։ Ընդ որում ներառան նաեւ Թուրքիայի ներգրավվածությունը, դա Իսրայելն է։ Եթե ասում են Ադրբեջանը արդեն մի քանի 8 թվական դրամատրել է իսրայելական զինուժի օթուժի Իգնատիերները, նաեւ լիսկավորելու, նաեւ կայանելու։ Ինչը Իսրայելը վական հերոյ է։ Իսկ եմ, որ Իսրայել պետությունը իր համար որպես ճշտամի պետություն դիտում է Իրանը եւ ամեն ինչ անելու է, որպեսզի Իրանը գոնե վարչակազմ փոխի, հա։ Այդ ակնհայտ է։ Ցավոք սրտի այս իրողությունների պայմաններում մենք Ադրբեջանը սկզբունք ունեն անցել չի տալիս։ Թուրքիան եթե մեծ շահեր ունենա, բայց դե Թուրքիան էլ է հասկանում, որ սկզբունք ունեն Իրանի հետ պատերազմել եւ մտնել մի կռվի մեջ, որտեղ Իրանի կողքին սկզբունք ունեն կարող է կանգնել նաեւ որպես դաշտակից Չինաստանը, այդպես վերջերս 500 միլիարդ դոլարից ավել պայմանագիր այնպես չի։ Չինաստանը կես տրիլիոն գումար ներդրում անում Իրանում, որը պատերազմի հետևանքով կարող է կորցնի, իհարկե ոչ, իսկ Չինաստանը ևս ամեն ինչ անելու, որ սինախ պատերազմը չլինի, երկրորդ եթե լինի Իրանն օգնելու ամեն ինչ, այսինքն դուք պատկերացրու մերցավոր, մեծ մերցավորում ինչ պատերազմի բախման հավանականություն։ Այստեղ ինչպես ասում են Ադրբեջանը ոտատակ կգրա։ Թուրքիան սկզբունքորեն մեծ հաշվ չի շահի, որտեվ քրդական գործոն կա 20-30 միլիոն քրդեր, որ ցանկացած պայն ուղակի իրաց տարածներով կարող են նայել։ Իսկ Հայաստանը ինչ է շահելու կամ գործունի, պարոն Հապետյան։ Ցաներա Հայաստանը այդ արմուծ արը։ Գիտեք ինչ, ասենք նույնիսկ ամենամեծ փորձումներ կան պատերազմներ, որ գալիս է քո երկրի մուտքի մոտ ներս մտնելու, դա այդքան սարսափելի չի, եթե դու պատրաստ ես։ Եթե պատրաստ լինելն է երաշխիքը, որ այդ պատերազմը չի լինի, երբ պատրաստ չես, բնականաբար միշտ է կգտնվեն մոտ կամ հեռու հարևաններ, որոնք կցանկանան իրենց ազգային պետական շահերը լուծել ի հաշիվ քո երկրի։ Հիմա ինչքանով Հայաստանը այս իրողությունների պայմաններում պատրաստ, ինչքանով մեր բանակը արագ 1 տարի անցել է արդեն։ Օրինակ կարող է պարզել, որ Սյունիքը զիջելու են Իրանին։ Սկզբունքորեն տեղեկատվություն տարածվեց, որ Իրանը իբր Հայաստան զորք։ Ես կարծում եմ պաշտոնական որից տեղեկատվություն չի եղել, թեև ես չեմ բացառում, որ եթե օրինակ, չէ, կարծում եմ Իրանը առաջինը Սյունիք զորք չի մացել։ Բայց եթե Իրանը տեսավ, որ ինքնիշխան Հայաստանի տարածքի Սյունիքի մասով Ադրբեջանը եւ Թուրքիան զորք մցրեցին, փակեցին, շրջափակեցին, հա, եւ հավակնություն ունեցան դա պահել, կարծում եմ ջանք, եթե հայկական կողմը չդիմադրել, այսինքն այս դեպքում Իրանը սկզբունքորեն կարող է մարտական գործողությունների թատերաբեմ ընդդեմ որպես Սյունիքը, այսինքն ինքը թույլ չի տա, որ Թուրքիան եւ Ադրբեջանը Սյունիքում հայերին դուրս մղեն, ենք զորք ունենա, դրա մասին ենք բարձրացնել են միշտ բարբերաբար, չի լինել այդ միջանց հասկացությունը, թեև այսպես հայ գիտության, լեզվագիտության երկնակամարում մի նոր չմարողած տղի ծագել, իդեմս ավտանգության խորհրդի քարտուղար Գրիգորյան Կոչեցյանի, որը, ասենք, դա տխմարություններն էլ, ասենք, չափու սահմանում են, հիմարությունն էլ չափու սահմանում են։ Ուրեմն, որ Էրդողան ասում է միջանց կամ միջանցներ, ավտանգության խորհրդի քարտուղարը եւ բնականաբար երևի իր վերադասը կամ նաև ամբողջ խորհրդը, այդ միջանցքը հասկանում է ճանապարհ։ Միջանցքը միջանցք է, միջանցքը ստատուս է, միջանցքը ճանապարհ չի, նաև ճանապարհ է։ Դե կարևորը խաղաղության դարաշրջանի բացումն է, ինչի օրակարգը հետևողական առաջ է մղում այս իշխանությունը։ Գիտեք, այդ բարախաղը թող տանեն իրենց, այդպես ասենք, մորությունների շրջապատում, հա, իրենք տարբեր մորություններ ունեն, բղծություններից սկսած թմրամորությունից վերջացրած, թող գնան այդ շրջապատում համոզեն մարդկանց։ Չի, եթե իրենք հիմար են կամ փորձում են հիմարացնել, շշանկում, որ շոր ճնշող մեծամասն, չեմ ասում փորձագիտական ու քաղաքագիտական հարույթ այդ հիմարությունները կուլ են տալու մասին։ Ակնհայտ է, որ Թուրքիան նկատի ունի միջանց կասելով, Ադրբեջան նկատի ունի միջանց կասելով, ճանապարհները դրանք մեր էլեմենտ են։ Միջանցքը նաև այլ երկրներին հնարություն է տալիս այդ տարածքը ունենալ որոշակի իրավունքներ, այնպես ինչպես կա Բերձորի շրջանը կամ Լաչինո միջանցքը, չէ՞։ Հիմա միջանցքում կա երրորդ երկրի զինական ներկայություն, ճիշտ է, Ռուսաստանի, այ միջանցքը դա է։
Եվ երկու կողմը համաձայնվել են։ Հա? Որ զինական ներկայություն լինի, միջանցքը դա է։ Այսինքն այլ երկրները որոշակի իրավունքներ են ձեռք բերում այդ միջանցքի անվտանգության ապահովման, զինական ներկայության, հակաբեկչական գործողությունների, այդ ճանապարհով անցնող բեռների փոխադրումների պահպանության։ Հա? Այսինքն սուվերենությունն է կորում։ Այդ տարածքը այլևս դառնում է, ինչպես ասում են, մի քանի պետությունների կամ նաև միգուցե նաև միջազգային որոշակի կառույցների վերահսկողության տարածք։ Քեզնից վերցվում այդ իրավունքը։ Հիմա Էրդողանն ու Ալիևը անընդհատ դա են չի ասում։ Անընդհատ կրկնում են։ Իսկ պարզվում է Գրիգորյան Կոչեցյան ասում է, դե Էրդողանը երբ որ միջանցք ասում ենք, հասկանում ենք ճանապարհ։ Իսկ գիտեք ինչ, որտեղ միջանցքը հոգնակիով ասում։ Դուք հասկանում եք ու ենք ասել։ Պարոն Ապետյան, երեկ Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարեց, որ պատրաստ է հանդիպել Ալիևի հետ ընդ որում բոլոր քարտեզներով, եթե դրա դիմաց բերի գերիներին, ինչ է սա նշանակում և բոլոր քարտեզներ ասելով ինչ նկատի ունենք։ Ամենայն հավանականությամբ ականապատած դաշտերի քարտեզներն է, որտեղ Ադրբեջանը, ասենք, և իր դաշնակիցները այդ տարածքները ականաձերծելու համար կարող է տարիներ աշխատեն, տարիներ, որտեղ հսկական տարածքներ է։ Եվ այդ տարիների աշխատանքը նշանակում է, որ այդ տարածքները այլևս մինչև ականաձերծելը իրենց այդ տարածքների վրա կենսագործունեություն չի կարող ծավալվել, չեն կարող բնակություն վերադառնալ, ենթակառույցներ սարքել, ռազմական տեսանկյունից, ասենք, օգտագործվել Ադրբեջանի կողմից կամ այդ, այսինքն դա մեզ ինչ հնարավորություն է տալիս։ Հնարավորություն է տալիս, որ այդ տարածքներից մենք կազմակերպված հակառակորդի կողմից, ուրեմն ռազմականացված միավորներ չտեղադրվեն։ Այնտեղ, որտեղ որ հայկական կողմը ելել է, բայց դիրաշքը չկա, որ նահանջելուց ու ևս ականապատես չէ, կարող ես չէ նահանջելուց նաև ականապատես։ Այսինքն տարածքները քանի ականաձերծված չի, Ադրբեջանի համար դա գլխացավանք է, սկզբունքորեն։ Եվ ինչ ասել քարտեզները, այսինքն տալիս ես հաշված ամիսների ընթացքում Ալիևը գումարով կարող է սակրավորներ ուղղակի բերել, հարուներ ու ոչ հազարներ, մի քանի ամսվա ընթացքում ամբողջ տարածքները ականաձերծեն։ Եվ մեր դեմ դիմաց Հայաստանի և Արցախի, ինչպես նաև Արցախ ասելու, գնահատենք նաև ռուսական խաղապահները և ոչ միայն խաղապահները, գիտեք, ռուսական խաղապահները ձայն նաև զինված ուժերի ստորաբաժանումներ չկան։ Այսինքն այդ տարածքները ուղղակիորեն Ադրբեջանը ռազմականացնել է, բնականաբար Թուրքիայի հետ։ Այս է նշանակում։ Հիմա փորձել են գերեվարված մեր զավակների, մեր որդիների, մեր ընկերների վրա, սկզբունքների վրա խաղալ, որոնք գերեվարված են։ Հիմա եթե ասենք, ես ասեմ, բայց կարող է տարածքները 10 քարտեզները ականաձերծվի, մի տարի հետո պատերազմ լինի, հազարավոր, հազարապատի կամ հարյուրապատի ավել մենք կորուստներ ունենք, հա՞, դու հակառակորդին հետ հնարություն տալիս, հա՞, կարող եմ արդյոք ինչ-որ ձևով լավ չեն կարեն ասել, դե հիմա տեսականում պատկերացու քո զավակներ կամ քո մատերիմներ, քո արազատներ, հա՞, այդ դրա վրա են խաղում իրենք։ Այ ականաձերծումը դա նշանակում է, որ Ադրբեջանին բերում են ուղղակիորեն մեր ամբողջ սահմանին, ներառ նաև Արցախի ամբողջ բնակչությունն է դից, ասենք, վտանգում։ Սա նշանակում է։ Այս վտանգավոր իրավիճակում հայաստանյան նորակարգում է նոր ձերբակալությունները, հա՝ Դավիթ Տոնոյանը 2 ամսով կալանավորվեց, նման կալանավորումը եղավ նաև պատրոն Դավիթը եւ մյուսները, մի շարք այսպիսի աղմկոտ բաներ։ Ինչու Դավիթ Տոնոյանը, ինչու այդ ռիսկին գնաց այս իշխանությունը, հաշվի առնելով, որ նա այն մարդն էր, որ քաջատեղյակի, հա, այն բոլոր գործողություններից, որ տեղի են ունեցել առնվազն պատերազմի ժամանակ։ Ես ավելի շուտ հարցադրում եմ քիչ այլ տեսանկյունից, ոչ թե ինչու Դավիթ Տոնոյանը, Ստեփան Գալստյանը, հա, ձեր ասած պատրոն Դավիթ են, այլ ինչու հիմա, նա սկսենք սրանից, ինչու է հիմա, որտեղ ինչի մասին որ գնում է խոսակցություն կամ քրեական գործողություն անցնում է, դրա մասին ակնհայտ է, որ Փաշինյան Նիկոլը գիտեր, ի սկզբանե, հարյուրավոր, հազարավոր մարդիկ այդ իրողության մասին գիտեն, որ պահեստներում կա ռազմամթերք, որը 11-12-ին այն ժամանակվա ռազմական ղեկավարությունը չի ընդունել, որտեղ այդքան պիտանի չեն, այսպես ասենք, հա՞։
հետո պահվել է պահեսներում, հետո սա եկել է իշխանության։ Գումարը 400 դրամ չի, 4000 դրամ չի, 4 միլիոն, 4.5 միլիոն դոլար։ Եվ հաշվառնելով Փաշինյանի ամբիցիաները, որտեղ Հայաստանի երկնակամարում, եթե մի ճնջող կեր պատտվի, որը ինչ-ինչ առումով կարող է շահույթ բերի, շահույթ կորցնի, իշխանությունների վտանգ կամ օգուտ տա, Փաշինյանը կարող է պարտավոր իր իմանալ։ Ոնց կարող է 4.5 միլիոն դոլարը, այն էլ ավելի թանկներով, քան երբ որ բերվել էր նախկինում ասվել էր, վաճառվի, նախարարությունը գնի, եւ Փաշինյանը Նիկոլը չի իմանում դրա մասին։ Դե ինքը օթուն կախված լուրերի մասին շատ է խոսում, օրինակ ասում են Պատրոն Դավոն Ատկատով առել, 80%-ն Փաշինյան Նիկոլը Ատկատով վերցրել է։ Դե հիմա հրապարակումներ կան, փորձեցին Սողոյան Գագիկ ֆեյք օգտատիրոջը ծերփակալ, իշում է առայսօր փորձում է։ Մենի Սողոյան Գագիկ ֆեյքը գրում է 80% Պատրոն Դավոն այդ գործարկից Ատկատ առել։ Եվ Փաշինյան Նիկոլը, որ ընկերներին հորդորում ու պահանջում էր, եթե իրեն եւ իր ընկերներին կոռուպցիայի մեջ հայտնաբերեն, հանրապետության հրապարակում օրը ցերեկով պետք է կախել, ասեց, ես պահանջում եմ ընկերներին ինձ կախել։ Հա թող նորից բարձրաձայնի պահանջում եմ կախել։ Որտեղ ես Սողոյան Գագիկ, ասում է 80% Ատկատ առել։ Ընդ որում քեշ փողնել իր աներձակի կոչվածն է ստացել։ Այս դեպքում ինչու նա քցեց, այսպես ասած, իր գործընկերներին։ Այո, այսինքն հիմա հարցը գալիս է, ինքը հարվածի տակ է, չէ՞ մտնում։ Այս կամենցում տրամվան կանա, ինչու անում։ Առաջը չէ կարող էր անել։ Եթե հատկապես ինչ որ փուլում Տոնոյանն ու Պատրոն Դավիթը որոշեն խոսել։ Ահա, իսկ ինչու հիմա։ Այսինքն հիմա ավելի կարևոր հարց է լուծվում, քան քարոշչական դաշտում իր վրա ինչ որ բաներ ասել է, չէ՞, ասենք Տոնոյան Դավիթը նույնիսկ ինչ որ բաներ եթե ասի։ Ну, ավելի կարևոր հարցալություն։ Ըստ իս ձերբակալվեց նաև գործող բարձրաշան զինվորական շտաբի տեղակալ Ստեփան Կարոսյան։ Այո։ Որը կուրացիա էր անում ավիացիան հոպը եւ այլն։ Հիմա կարծում եմ, որ բանակի վերնախավի վրա, ինչպես ասում են, շատ լուրջ առաջնարդին հոգեբանական եւ մոտ ապագայում սկզբունքորեն չեմ ասում, նաև իրավական ճնշումներ ալնելու։ Իսկ այդ ճնշումները հենց այնպես չի, այսինքն բանակի վերնախավը, այն սպայակազմը, որոնք որոշումների վրա կարող են այս կամ այն ձևով ազդել, զիջումային որոշումների վրա, իրենց նկատմամբ հիմա սկսվում է դեռևս այս պահին Ստեփան Գալստյանով, բայց ես համոզված եմ, մոտ ապագայում նաև այլ բարձրաշան զինվորականներ, գեներալներ, գնդապետներ եւ ոչ միայն այս քրեական գործի շրջանակներում ուղղակի քննչական կոմիտեների դռներից դուրս են գալու, որպեսզի նոր պատերազմ, նոր տարածքների հանձնում օպերացիան իրականացնեն պարոն Նահապետյան ճակերտներով, այսպես հա նոր հանձնում, հա սկզբունքորեն այ, որտեվ դրա առարկական խոչընդոտը, եթե այդպիսի գործընթաց գնաց, գործնականում լծակների եւ գործիկակազմի առու բանակն է դա, որը ունի, որ կարող է խոչընդոտել։ Դա ժողովուրդը չի, դա քաղաքական միավորների կուսակցությունները չէ, ըստաբար եմ ասում։ Բանակը մի անգամ տեսանք, որ ոչ մի բանը չարեց բանակը, նույնիսկ հրաժարականներ պահանջում այս իշխանության։ Բան չեմ ասելու, բան չեմ ասելու, բայց տեսականորեն սկզբունքորեն չի բացառվում։ Այսինքն պոտենցիալի առումով ինքը բանակն է, որը կարող է չանի։ Այ որպեսի չանի այդ կարողան, ինչպես ասում են, չզուգ հասնելու համար, հիմա սկսում է այս պահին, ես դրա համար ասում, կարևորը նա չի, թե ում է ձերբակալում եւ ինչ քրեական գործով, ինչ հոդվածն, կարո՞ղ թե ինչու է հիմա արվում այդ, հիմա իմ գնահատման արոսի բանակի ամբողջ վերնախավը վախի մտնոլորտում ապրի, որ հեսա այս գործի շրջանակում, այն գործի շրջանակում կամ մեկ այլ գործի, որ հենա բացված չի, իմ դուրն են թակելու քնջական վարները, ոստիկանությունը հաացած, այս խնդիրներ ունի, ավելի լավ ձայն չառ, ավելի լավ կեցվա չդրսևորեմ, հա ես կարծում եմ ավելի շուտ էս ձերբակալությունների տրամաբանությունը դրա մեջ, որովհետև այդ գումարի մասին, վաճարկի մասին, Ատկատի մասին ինքը որ ձերքեր է տակացրել, հիշեք այդ զենքի առևտրի մասին ապացուղական, երբ որ Ռուսաստանից ինքնարժեքով մեզ տրված զենքը նաև փոխանցվել էր երրորդ երկրին, պարզում ահաբեկչական, նաև այդ երրորդ երկրին ահաբեկչական խմբավորումներին էր տվել, հա, ասենք լուրջ հոտվածներ է
Այսինքն ինքը ամեն ինչի մեջ թաթախված է, այսպես, այսպես ասենք, հա։ Բայց շատ վստահորեն ասում են, որ այդ հարցում էլ են նախկինները մեղավոր, պարոն Հովեյանի վերջո այդ զենքի պատմության մեջ ով էր մեղավոր։ Դե առաջը չկա հերքում առայն, որ այդ զինամթերքը, խոսքը եթե Դավիթ Տունյանի, Ստեփան Գալստյան, Պատրոն Դավոյանի, Ավետեյ Վարչյան պետ նախկինը իրենց հետ կապված է, վերել է զինամթերք։ Մի մասը, յասենք 70% ոնց որ Սիրան Օհանյանի ժամանակ նախարարությունը անպիտան արել։ Բնականաբար չեն գնել, գումարը չեն տվել։ Հիմա դա ամեն ինչը ի պահ Պատրոն Դավոյանի շո պահեսներն տրվել է, դա սովորական բան չի, գույք չի, որ ցանկացած տեղ տնես, հա, իր պայմաններին։ Իրի ամենայն հավանականությամբ այդ պահեսները որտեղ որ պահվել է, հատուկ պայմաններ, ինքը նաև այդ պայմանների պահման համար վճարել է արել։ Ակնկալելով, որ ինչ-որ ժամանակ հետո այդ զինամթերքը ուրիշներին կարող է ծախել, ինչպես ասում են, բարձամիտներ գտնել, երկրներ բանել, վաճառ։ Այսինքն մինչև Փաշինյան Նիկոլի իշխանության գալը այդ զինամթերից ոչ մեկը չի օգնի։ Հիմա Փաշինյան Նիկոլը եկավ իշխանության, դա իրենց զեկուցն է ասել, պաշտպանության նախարար, չէ, բյուջեն կազմում, հաշվետվություն, ինչ ունեն, որտեղ ունեն, պարզվում է, որ ասենք այդ կարգի հսկայականանք 4.5 միլիոն դոլարի ունեն անպիտան զինամթերք։ Հիմա ասենք պատկերացրու, ցանկացած նորմալ ղեկավարի չպետք ասել, ասել, ասենք պաշտպանության նախարարն ասել, այդ պահեսները ինչու եք զբաղեցնում, նախարար ասել, դե Պատրոն Դավոյանը մեր գործընկերն է, այս ինքն այ վճար անում, ասենք նորմալ վարչապետի ասել, պարոն Տոնանձ, այսքան ժամանակ այդ պահեսները դատարկեք, եւ այդտեղ բերեք պիտանի զինամթերք։ Պատրոն Դավոյանի պրոբլեմը ոնց վերան էլ փոխտան։ Այնինչ չէ, պարզվում է զինամթերք կարելի է գնել, ընդ որում ավելի բարձր գներով, անպիտան զինամթերք։ Այդ զինամթերքը ապագա պատերազմի ժամանակ դե օգտագործի չէ։ Հիմա լա հարց առաջանում, այս հələ 4.5 միլիոն դոլարի մասին է խոսքը։ Իսկ եթե պարզես, որ պատերազմի ժամանակ այդ զինամթերքը փորձել են օգտագործել եւ իր նպատակին չի ծառայել, իսկ եթե այդպես պարզի, որը բելա ծանր հետևանքն է, տարածքի կորուստ, հա, մեր զինվորների մահ։ Հա, այդ քննությունը այդ ուղղությամբ չի գնում, չէ՞, արդյոք օգտագործվելա։ Իսկ եթե օգտագործվելա ու չի պայթել, չէ՞, սա լրիվ այլ հարց է։ Այսինքն, դա միայն գումարի խնդիր է, չի։ Եվ դրա տակ արդեն պատասխանատու Փաշինյան Նիկոլն էլ է մտնում։ Ես սկզբունքորեն ասում, տեսականորեն, գործնականորեն բացառում, որ ինքը ամեն ինչից տեղյակ չլիներ։ Իսկ եթե տեղակա հաշվանելու, որ ինքը ագա, ավորակա, այդ գործակի մասին ինքը իմացել է, այդպես կողքից չի իմացել։ Թող այդ Ֆեքս Սողոմոնյան կակին գտնեն, նա 80% հատկատա տվել։ Ավելին, այդ հատկատի մասին է խոսակցություն կա, որ որեցը ԶԼՄ-ը, եթե հանկարծ այդ մինչև պատերազմ այդ թեմայով կամ պատերազմից հետո գրվեր, ապա Արթուր Հովանեսյան կամի դեգեներատ Մարնով հոգու մտքում մի հատ բղծված անձնավորություն, մամուլի խոսնակներ պաշտպանության նախարարի հետ, նույն ասենք Սողոմոնյան գակը ասում է, ամիսը քեշ կանխի գումարը ստացել այդ թեման փակելու համար, ընդհանրապես որոշ ԶԼՄ-ը չորցրել չէ, դա թող երկեն։ Պարոն Ապետյան, պատերազմից ուղիղ 1 տարի անց որևէ բացահայտում, որևէ դատավճիռ չունենք, հա, ինչ տեղի ունեցավ, ովքեր էին մեղավոր եւ այլն եւ այլն։ Ինչպես դուք կգնահատեք իրավիճակը, երբ անգամ ազգային ժողովում այդ հետաքննությունը, որ պետք է հանգամանքներ ուսումնասիրող հանձնաժողովը ձևավորվեր, այդպես էլ մինչեւ այս պահը չի ձևավորվել։ Դե սկզբունքորեն էսպես, հանձնաժողովը ստեղծելը առաջնարդին մի նպատակի պիտի ծառայեր, որ գտնել այն մաստողումները, թերացումները, որը բերեցին պարտության մարտի դաշտում։ Ինչու համար առաջնարդին դա պետք է բացատրել, որ ապագայում սպասվելիք նոր ռազմական գործողությունների ժամանակ դա չկրկնվեր, գնահատվեր մեր թույլ կողմերը, հակառակորդի ուժեղ կողմերը, հա, այսինքն այդտեղ մարդկանց մեղադրյալի աթոռին նստեցնելը կամ բանտ նստեցնելը պետք չլիներ առաջին հերթին, դա հետևանք պետք է լիներ այդ մարդիկ պատասխանատվությունը որպես հետևանք։ Եվ այդ բաստողումները, եթե գնահատվեր, ապա սկզբունքորեն, եթե փաստարկված բոլոր բաստողումները, թերացումները եւ այն ասվեր,
Հետաբար դրա հաջորդ քայլը թե ովքեր են պատասխանատուներ եղել, որ այդ գործը չի արվել, կամ դատա արվել, կամ սխալ արվել։ Եվ հետո արդեն մարդիկ են չէ՞ գալիս պատասխանատուն եւ ոչ միայն զինվորական, ասենք հենց նույն ինքը, ասենք հանձնաժողովը, ժողովը, եթե անաչոր հանձնաժողով ստացի, ես օրինակ հրապարակ ասեմ, թե ստեղծինս որպես մասնագետ թողարավի անաչոր։ Ես իշխանությունների քննադատն ես մեկնոքիստ, բայց այդ հարցում ասես պատրաստ եմ անաչոր իմ գիտելիքները փորձառություն։ Ասենք մենք Փաշտոն Նիկոլին հարց կտային 4-րդ օրը, երբ որ դուք ասեցնում էիր սկզբունքորեն լրահամալերումը, այսինքն մոբիլիզացիան, այսպես ոչ մասնագիտական տերմինով ասեմ, ինչի հիմա վրա էիր ասում։ Եվ երբ որ դու ասում էիր, որ զինվորները զորացրված տարի ծրահաբաշկոն և սաղավարտները հետները վերցնեն, դու Ադրբեջանին ինֆորմացիա էր տալիս, որ փաստորեն մեզ մոտ գործող բանակում մեծ պակաս կա դրա ինֆորմացիա էր տալիս, այսինքն նաև ինքնա պատասխանություն կրելու, իսկ ինքը հրապարակավ, այո, նաև ռազմական գաղտնիքներ ավազ թողել։ Ես առաջին հայացքից տրիալ բաներ ասում, շատ բաներ կարևոր, այդ հանձնաժողովի մասնագետներն էին, քանզի որ այդ հանձնաժողովը դիլներ մասնագիտական, ոչ ազգային ժողովում, ի դեպ ասում, մասնագիտականը ազգային ժողովը մասնագետներ չէ, դա ասենք պիտի կազմված լիներ բանակի, ԱԱՑ-ի, ոստիկանության, իրավապահ համակարգի, ներառյալ նաև ներգրավել ազգային ժողովի, ասենք համապատասխան հանձնաժողով կա, չէ՞, ներքին գործերի պաշտպանության անվտանգությունը, հանձնաժողովից ինչ որ անում։ Դե այդ հանձնաժողովը դեռ տեղակալ չի կարողանում ընտրել, արդեն մեկ ամսից ավել է, հիմա դժվար է այսպիսի լուրջ հարցեր կարողանալ քննարկել։ Ուզում ասեմ, եթե խնդիր դրվեր այն, ինչի մասին ես բարձրացանցի, քայլերը հաջորդականությունը կամ ճանապարհին քարտեզը դա դիլն է, իսկ քանի որ դա չի արվում, ուրեմն այդ հանձնաժողովը կոչված իմիտացիա համար անում, ոչ մի չի պարզվում։ Բայց իշխանափոխությունից հետո բնականաբար այս պարտությունը մեզ համար լավ դաս են առնում, որ պարտությունից դասեր քաղենք, բայց մասնագիտական հանձնաժողովը պետք է աշխատի։ Առնվազն երկու անգամ պատերազմի ժամանակ պաշտոնապես եղել է առաջարկ պատերազմը դադարեցնելու Ռուսաստանի կողմից, ինչու ի վերջո դա չեղավ։ Իշխանության միակ պարզաբանումն այն էր, որ եթե մենք դադարեցնեինք, կասեին դավաճանեք։ Այդ տարբերակը կա, այսինքն ինքը վախում էր Փաշտյան Նիկոլասը, եթե ես կանգնեցնեմ, ինձ ասել են ոնց, իսկ ով էր ասում, որ մենք չենք հաղթելու, հա ինչ անենք, ես փոքր ճակատամարտը պարտվել ենք, բայց ամբողջ կռիվը կարող է հաղթենք, չէ, ինչու ես կանգնեցրել։ Իր ասացի մեջ կա առողջ տրամաբանություն, իսկ այսպես այն կանգնեցելա, որովհետև այլևս կորցնելու ենք ամեն ինչ, չէ՞, ասենք Շուշին ընկել է, Ստեփանակերտում քաղաքացիական բնակ։ Եվ այդ զոհերը չէր լինի այնքանակով, ինչ որ եղավ։ Հա, այդ ասացի մեջ կա տրամաբանություն, բայց ինքը պետք է քաջություն ունենար, ասենք 3-4 օրը առաջով կարվել, մասն դրա մասն Ալիևն էլ է բարձրացնել, ամսի 7-ին հոկտեմբերը, եթե չեմ սխալվում, Ալիևը ասում էր, Պուտինից ընդյան օրներ զանգարեցի, չէր զրուցեցինք, ասեցի, այսինքն մի քանի անգամ եղել է։ Փաշտյան Նիկոլին ամենայն հավանականությամբ իր խորհրդականները ռազմական առումով և ոչ միայն ասել են, որ պատերազմը հավանականություն կա, որ մենք չպարտվենք, թեև անվտանգության խորհրդի երկու նիստում այդ ժամանակ գլխավոր շտաբպետ գեներալ քանդապետ Օրին Կասպանը ասել է, որ մենք ամենայն հավանականությամբ պարտվելու ենք, դա և հոկտեմբերի սկզբին է եղել, և կեսերին, և 19-20-ին այդ հայտնի Վլադիմիր Պուտինի առաջարկից առաջ, մեկ օր առաջ, որ պարտվելու ենք մենք, հա, դրան է գնում։ Քաջություն կունենար բան Փաշինյան Նիկոլը, որ այդ որոշումը կայացներ, այնինչ այդ մարդ իր ամբողջ էությամբ, իր ամբողջ արժե համակարգով, աշխարհ ճանաչողությամբ վախի, ստի, կեղծիքի մարմնավորումը, ոնց կար այդ անձնավորությունը ունենար քաջություն նման բան որոշում կայացներ, իր համախոհներ այդ միասին հիմնավորեր եւ այլն, իհարկե այդ մի տարբերակ, ինչի մասին դուք ասում եք, կա նաեւ այլ տարբերակ, որ ինքը ուներ պայմանավորվածություններ, որի մասին ի դեպ մի շատ փաստեր են խոսում, որոնք պայմանավորվածություններ ունեցել այլ ուժային կենտրոնների ղեկավարներ, մասնապես ասենք նույն Ալիևի հետ, մասնապես նաեւ Թուրքիայի ղեկավարության հետ, այլ երկրների, որ պատերազմը դիպարտվի, որտեղ այն 3 տարի մինչև պատերազմ, որտեղ ինքն իշխանության ամեն ինչ արվեց, որ մեր երկրի եւ բանակի մարդունակությունը եւ ժողովրդի միակամությունը եւ համապատասխան այդ պատերազմին պատրաստելու անհրաժեշտ
զենք զինամթերքի այդ չգնումը դրա փոխարինը մեծ գումարներ ծախսելը եւ ոչ պետական զինամ զենք ու զինամթերք գնելը, այսինքն եւ իրենց հողորտալը ինքը Շուշիում Ստեփանակերտում թե Շուշիում երբ ասեց Արցախ Հայաստանա վերջ Դավիթ Դոնալդը Միացյալ Նահանգներում նոր պատերազմ նոր տարածքներ իվանեն, հա, այսինքն դիվանագիտական առումով Ադրբեջանի փակուղի էին մցնում սկզբունքորեն Ալև երբ որ սկսում է հիմնավորել այդ իրասաստների մեջ կա բավականին ճշմարություն, իրեն փակուղի են մցրել։ Այնիշ Հայաստանի 3 նախագահներ նախորդները միշտ կարողացել են մարել, այնպես չէ որ Ալևը փակուղը առաջական, իսկ ինքը միշտ ելքեր ունեցել է բանակցությունների միջոցով այդ հարցը լուծելու։ Հիսա եկա ու փակուղի, եթե փակուղի ես, ուրեմն դու պետք է պատրաստես պատերազմման որ հակառակորդը կռիվանել։ Բայց պատրաստել փոխային լրիվ հակառակորդ ընդհանրացած կնաց, ոչ թե պատրաստվեց այլ հասարակությունը ժողովրդի մեջ բազում բաժանանալ գծեր չգնվեց, շատ կարևոր է Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ պետք է գնվեր Ադրբեջանի անօթաչու թռչող սարքերը չզոհացնող համապատասխան հոպ եւ ռեփ միջոցներ, որի համար որքանով որ ես գիտեմ, անգամ Ռուսաստան դաշտից վարկ պետք է վերցնել եւ ազգային ժողովը որոշում է կայացել Կրասուխա եւ Պանցիրներ դիգվեն, բացի այն որ տորերի մի մասն էին։ Ցանկացած սայվակ եկավ այդ 100 միլիոն դոլարը մի կողմ ճրեց եւ այդ տեխնիկա չգնվեց։ Եթե հակառակորդի հիմնական առավելությունը օթով եղավ, այդ ակնհայտ է, էլի։ Մեկ կորուսների գետնի վրա Ադրբեջանը այդպես լուրջ հարտանեկներ չեն տալել, որտեվ առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ օրը առնվազն ինքը մի 30-40 կիլոմետր ճեղքեր։ 2-3 կիլոմետր այն Ալևը, որ մի քաղաքական Պիդարոսկա Կորոչենկո անազգանով դրա համար հարցազրույց է տալիս Ալևը։ Ինչնոր կեղծում են սկզբից, որ առաջին օրը այդպես ճեղքել են, ասում են ասում։ Ճեղքելը, ասենք, առաջին օրը 10-20 կիլոմետր։ Մի շաբաթ իրենք 2-3 կիլոմետրից ավել չեն գնացել, այսինքն ճեղքում էլ չի։ Մարտերով թեթև նահանջում ես, առաջին մի բնագից ես տվել։ Երկու շաբաթվա ընթացքում շատ քիչ տեղեր է եղել, որ երկրորդ բնակի գնացի ինչ որ հատվածներ է հասցնել։ Իրականում, բայց այսինքն գետնի վրա զրահատեխնիկան հետևակը որ գալիս է քովրա, դու դիմադրում ես։ Օթուժը ցավոք սրտի ադրբեջանցները կարողացան, որի մասին ցանկում էր հետախույսություն չէ իմացել դեպ ասում, այդ հիմանալ այդ սխալները չէր անել, այլ տորերը ոնց էին բացահայտել այդ կուկուռուզնի կոչվածներով։ Նաք եկել են, դա հետո պարզեց, օթաչները կուկուռուզնիկից թռել են, այլ սարքեր են դրացրել, այդ կուկուռուզնիկին, ինչպես ասում են, կոպեկներով գնաց ինքնությունները։ Մեր տորը թաքստոցից դուրս է գալիս, խփում է, բայց արդեն որ դուրս է գալիս, խփում է, ինքը տեղ ֆիքսվում է։ Հետո հաջորդը արդեն ինքը բացահայտված է, թեև ինքը նորից գնում է իր քողարկված տեղը, բայց ընդհանուր առմամբ տարածքը ինքը բացահայտված է։ Ուրեմն հակառակորդը այդ առաջին օրերը այդ առումով առավելություն ունեցել է, բայց գետնի վրա որ ցամաքով ճեղքեն, գրավեն, չի եղել։ Ընդհանրապես Ջեմրայելի, այն էլ այդ մեր ցախողումից հետո այդ օպերացիա այդ ԼԼԹ-ից, բայց դրանից մի քիչ ես։ Այդ ցախողումից հետո նա կարողացան։ Այդ մեկ երկրորդ մեկ էլ հատուկ նշանակության ստորաբաժաններ, որոնք մի օրվա ընթացքում 20-30-40 կիլոմետր ուրեմն կարողացել են Իշխան թիցերեք, հա, տեղափոխվել, թիկունքից խփել, խուճապ առաջացնելով, ասենք, հադրութի ուղությամբ այդ խուճապ եղավ, հա, թիկունքից մտան, հետո նաև Շուշիի հետ կապված ասում եմ ուրը։ Այս բոլորը իրականում այդ հանձնաժողովը մասնագիտական, որի թվականը կարող է 100-150-ը լինել մասնագիտական, ամեն մեկ իր ուղությամբ, օթուժը իշխանովան ճիշտ կատարել մեր, հա, հոպը, ռեպը, ցամաքային զորքերը, զորքերի կառավարումը ինչ վիճակում է եղել, հակառակորդի հետախուզությունը որտեղ է ուժեղ եղել, որտեղ թույլ։ Այսինքն դու վերլուծում ես քո պարտության բուն պատճառները։ Եվ դրանով բնականաբար գնահատում ես հակառակորդի առավելությունները, չէ՞։ Այս բոլորը ինչի՞ համար է, մեկ նպատակ։ Մենք արդեն 1 տարի կորցրեցինք ժամանակ, պարոն Հապետյան, հիմա այլևս ուշացած չէ, և ինչ կարող է անել, օրինակ ընդդիմությունը, հա, որ այս շրջանում նորից ակտիվանում են արտախորհրդանական ուժերը, փորձում են ինչ-որ փողոցային հարավակներ, ակցիաներ անել։ Այս օրերին մենք տեսնում ենք երկու նախագահների նախկին ասուլիսները, հայտարարությունները, ինչ կարող է անել ընդդիմությունը և արդյոք կարողանանք դիմակայել նոր, այսպես ասած, փորձանքներին։ Գիտեք, ասենք ընդդիմության ձեռքը կորցնական որից լծակ չկա։ Կորցնական ազգային ժողովի որոշումի վրա չի կարող ազդել,
իշխանական կուսակցություն ինչ որոշում որ իրենք ուզեցին կանցկացնեն, ուրեմն անդիմության այդպես է, իրենք ընդհանրը քննադատող են։ Մենք էլ էստեղից ենք քննադատում, բայց որոշումը իրենք գործնականում չեն կայացնում։ Երկրորդ գործադիրը իր ենթակայությամբ գործադիրը որոշումը կայացրեց, ի կատարած։ Ասում փողոցով։ Ես ունեմ շտերը հավատեմ, որ այդ փողոցային պայքարը արդյունավետ կլինի, որովհետև մեզ միշտ փորձել են իրականության տեղ ներկայացնել կեղծ իրականություն, փողոցով երբեք հեղափոխություններ չի լինում։ Այդ գունավոր կոչված հեղափոխությունները փողոց վերջին էտապն է, որը ցուցադրում է իբր ժողովրդի կամքի կամ արտահայտմամբ իշխանությունը հրաժարական տվեց։ Իրականում այդ իշխանությունը միջով փողոց իջնելը արդեն իսկ հրաժարական է տալիս, որովհետև ինքը չի տալիս նրանց, ովքեր որ տվյալ երկրում իշխանափոխության ալիք են բարձրացնում, ինքը իշխանությունը հանձնում է այլ երկրներին, որոնք պարտադրում են իշխանություններին, որ ինքը հանձնի իշխանությունը, հանձնի այս նրանց, այլ որպեսզի այդ պարտադրող երկրի ականջները այդ գործընթացում Չերևան կամ երկրների ժողովրդին հանում են փողոցի, ժողովրդին թվում է, թե իրենք որ փողոցում են, իրենց ճնշման հետևանքով այս իշխանությունը ստիպված հրաժարական տվեց։ Որ իշխանությունը, որ դրսի ճնշումներին դիմակայում է, փողոցը ճնշում է 2008 մարտի 1-ին։ Այդ դրսի ճնշմանը մեկ կամ մի քանի պետություններին այդ օրվա իշխանությունը ունեին նաև հակազդող դրսի այլ ճնշում։ Դրա համար իրեն կարողացան բյուջեսնել 2008-ին ևս գունավոր հեղափոխության փորձեր, հա։ 2016-ին ևս իդեպ այդ ՊՊՑ գունդ գրավելու փորձեր, հա, ծախուս 18-ին կարողացան հաջողել։ Որովհետև կար համաշխարհային կոնսենսուս։ Կար կոնսենսուս, այո, ուժային կենտրոնների ամենայն հավանականությամբ ու ամենայն, այսպես 100%-ով կար կոնսենսուս։ Դրա համար իշխանությունը իշխանություն հանձնեց։ Կարող էր արյուն թափելով հանձնել, հա։ Օրինակ հիշում եք 14-ին Ուկրաինայի դեպքերը։ Ինչ արեց իշխող վարչակազմը, ինքը ստորագրեց, չէ՞, որ հանձնում է իշխանությունը անդիմությանը։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչներն էին այդտեղ, եվրոպական երկրների բարձրաստիճան պաշտոնյաների ներկայությամբ Յանկովիչը հանձնեց իշխանությունը։ Բայց քանի որ Ուկրաինան պատրաստվելու է Ռուսաստանի դեմ պատերազմի, այդ իշխանությունը որ պիտի բերվեր, ինքը արյունով պիտի բերվեր, որպեսզի, ինչպես ասում են, նահանջի տեղ չունենար։ Իրեն եթե ասեն, որ դու Ռուսաստանի դեմ պիտի պատերազմես, ինքը ստիպված անել, դրա համար անգամ իշխանությունը հանձնելուց հետո իրենց արյունով բերեցին այդ Մայդանի 100 հոգին, այդ ստորագրումից հետո եղավ, իդեպ ասած ես։ Եվ ունի Յանուկովիչը ասած ես հանձնում իշխանությունը։ Իրենը ուզում են ֆիզիկապես ոչինչ չասնեին։ Ռուսաստանի հատուկ ծառայությունը ներկայացիչները փրկեցին ճանապարհից ուղղակի տարան։ Դա մեր այդ ժողովուրդը փողոցի եւ այլն, ասում, դա իմիտացիայի համար է իրականում։ Հայաստանը կարող է իրավիճակ փոխվել, երբ որ տարածը շրջանում այստեղ բականին լուրջ զարգացումներ գրան։ Օրինակ Փաշինյանը Նիկոլ ինքը խոստացել է տարբեր ուժային կենտրոններին պետությունների ինչ-որ բաներ։ Հիմա հասել է մի պահ, որ այդ ուժային կենտրոնները, որոնց խոստացել է, հակասություններ այնքան մեծ են, որովհետև տարբեր բաներ է խոստացել։ Մեկին այո ասել նույն թեմայի վրա, մյուսին ոչ ասել։ Հիմա այս այոյի ոչի բախման կիզակետում ենք մենք գտնում, եւ այն ինչ որ հիմա կատարվում է Ադրբեջանի սահմանին, նաեւ դրա հետևանքն է։ Այո, ասենք Սյունիքի միջանց, Սյունիքով միջանց, հա, Իրանին մահուկենաց է, թույլ չի տա իր հնարավորությունը սահմանը, Ռուսաստանին պետք չի այդ միջանցքը, Թուրքիային, Ադրբեջանին, Իսրայելին, Մեծբրիտանիային, Ամերիկային պետք է։ Հիմա Փաշինյան Նիկոլ ու ի՞նչ է խոստացել, կարելի է գալի ենթադրություններ անել, բայց որ պահին, որ ինքը արեց քայլեր, որտեղ մի ուժային կենտրոն հասկացավ ուղղակի իրեն խոստված չի անում, խափում է, ինչպես ասում են, գցում է, Փաշինյան Նիկոլը ստե պատժվել է։ Այսինքն ուժային կենտրոններով էստեղ կարվի։ Սերժ Սարգսյանը հենց երեք դա էր ասում, որ որևէ աշխարհակահաղական, հա, հազար պետությունից մեկն ու մեկին կցելու է Նիկոլ Փաշինյանը։ Ձեր գնահատում։ Հիմա եկել է, այո։ Ես կարծում եմ Ռուսաստանն ու Իրանին։ Բայց հենց երեք Իրանին նաև երթում խոստում էր տալիս, որ այո, հենց այդ երթում խոստում էր, դեմ ոչինչ չեն կանելու։ Երթում, գիտեք ինչ, օրինակ քրիստոնեության մեջ, հա, որը ճշմարտության ուսմունք է, բարության, արդարության, կարեկցանքի, հա, ինչքան լավ բաներ կա մեր արժեքներում, այդ ամենը չգալիս է նաև այդ քրիստոնեության հիմք կազմող պատվիրաններից։
Օրինակ քրիստոնյաները երբեք չեն երթվում։ Գիտեք։ Որտեղ երթվում է, երբ որ ինչ որ բանում երթվում ես, ինչ որ բանում չես երթվում, որ կանես կամ չես անի։ Այդ նշանակում է, որ ինչ որտեղ դու կանես, մյուս տեղերը կարող ես խաբել, սուտ գործել, սուտ խոսել։ Եվ դա մեղք է։ Հա՞։ Դա համար քրիստոնյայի համար ասում է, այոն, այս Աստու խոսքում ասում է գրված, այոն, այո, ոչ, ոչ։ Այսինքն եթե դու ասում ես այսպես, անելու ես այդպես։ Հակառակը չես անել։ Հիմա Փաշնյան Հուդայի համբույրին, հիմա Փաշնյան Նիկոլը երբ որ անընդհատ աջուձախ խոստումներ է տալիս, ասում է, չէ, ես խոստանում եմ, երթվում եմ եւ այլն, վալեն։ Սա գիտեք ինչա, տրամագծային հակառակն է, իսկ հակառակն է իրականում արել։ Եվ Իրանի պահով երբ որ ասում է, Իրանը երկիրներ, որ առաջին պատերազմի ժամանակ կյանքի ճանապարհ էր, ճիշտ ասում, կյանքի ճանապարհ։ Եվ հիմա Իրանին, երբ որ ասում է, ես չեմ գցելու ձեզ եւ այլն, սա ամենայն հավանականությամբ ինքն ունի պայմանացում, որ Իրանը մեղմացած գցվելու է սկզբունքորեն։ Այսինքն այդ ճանապարհը, որը որ փակվել է, այդ 21 կիլոմետրանոցի մի հատվածը սկիզբն ու վերջը, որտեղ իրականում Իրանից բեռները այլևս չեն կարող արում, հա, տեղափոխվել են, շրջանցող ճանապարհն է պատրաստ չի, բազմաթիվ պատճառներ եւ մոտ ժամանակներս պատրաստ չի։ Այն նշանակում է, որ դրանը եթե գումարենք մեր նոր, ինչպես ասում են, Աջարյանը ի հայտ եկել, որտեղ միջանցք որ ասում ենք, պետք է հասկանալ ճանապարհ, խոսքս այդ աղ Գրիգորյանի մասին է, ամենայն հավանականությամբ հենց այդ միջանցքի պահով ինչ որ բան պետք է արվի, ինչ որ բան պետք է տրվի, այս հանդիպումը Ալիևի հետ որ պետք է տեղի ունենա, ինչ որ բան պետք է տրվի, եւ այդ տրվելը ի վնաս մեզա, եւ այդ ի վնաս նաեւ Իրանիա, սկզբունքորեն ի վնաս նաեւ Ռուսաստանիա։ Պարոն Ապետյան, ելք կա, թե սпасելու ենք, թե աշխարհը ինչ կվճռի հիմա մեզ համար։ Ելք միշտ կա։ Անողներ են պետք։ Ելք միշտ կա։ Այսինքն անհնար վիճակներ սկզբունքորեն չկա։ Բայց կրվի մեջ լինի դա միջանցային հարաբերություններ, լինի պետություններ, ինչ որ մեկը մի կողմ պարտվում է։ Այսինքն պատերազմի արդյունքը մեկի հաղթանակն է, մյուսի պարտությունն է։ Մենք ամբողջովին չենք պարտվել, բայց մենք այդ պարտության ճանապարհի մեջ ենք։ Հիմա ելքը, ինչքանով մեր ժողովրդի հավաքական գիտակցությունը կա այս վտանգները զգալու։ Եթե հավաքական գիտակցություն կա, բնականաբար վստահաբար եմ ասում, այդ ժողովրդից նաև առաջնորդող խումբ ու առաջնորդել է ծնվելու։ Բայց ոչ թե փողոց գեներացնելու, այլ որ պայն, որ Փաշինյանը ինչ-որ մեկին խաբեց ուժային կենտրոն, այն մյուս ուժային խաբվածը կտեսնի, որ Հայաստանում կա խումբ, առաջնորդ եւ 100 հազարներով մարդիկ, որոնք կանգնած են։ Այդ ժամանակ Հայաստանում կսկսվի նոր քաղաքական, ներքաղաքական գործընթաց։ Ինչը սարերի հետևում չէ կարծես։ Սկզբունքորեն, այո, այն լարումները, որը հիմա Ադրբեջան, Իրան, Թուրքիա, Իսրայել, այդտեղ նաև մի փոքր որ հետ գնանք նաև Չինաստան, Չինաստանը կես տրիլիոն դոլարից ավել ներդրում արել Իրանին, հո չի արել, որ Իրանը վաղը պատերազմում պարտվի ու թեման փակվի։ Այսինքն ի՞նչ շահագրգիր այդ գումարները պահելու։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Լսել եմ, շնորհակալ եմ։